Հացահատիկ և կարկուտի համար մենք կապահովագրենք, պահոն վարչապետ, երաշտի ապահովագրության պոլիսներ կվաճառենք։ Այդ եմ ասում, բա կարկուտից ինչի չեն կապահովագրում։ Դա էլի այս տարվա նախորդ նաև տարիների վիճակագրությունը հաշվի առնելով, ինչպես նաև այդտեղ մի շարք ռիսկերի հայտ եկան, մասնավորապես ստացվել էր այնպես, որ կարելի ասել գրեթե բոլոր նման ապահովագրված տարվա։ Բայց ասելու ենք դա, թե չենք ասելու։ Որովհետև մենք տեղեկություններ ունեինք, որ մարդիկ գիտեն, որ ամեն տարի կարկուտ գալիս, գնում են ընդ էլ ծոր են ինձ անում, որ ապահովագրություն ստանան։ Ամենայն դեպս այսպիսի տեղեկություններ մեզ հասել են և ապահովագրական ընկերություններն էլ այդպիսի բան, ճիշտ եմ, չէ՞, հիշում պան Խաչատրյան, որ տենց առնվազն տենց շահարկումներ կային, որ գյուղերում մարդիկ գիտեն կարկուտը որտեղ է գալիս, ասում են թող կարկուտը գիտեն, որ ծեծաստեղն է ծեծում, տանում են այդ ծեծաստեղերը, ծորեն են ցանում, ասում են թող ծեծի։ Համեցեք, պարոն Խաչատրյան։ Շնորհ եք ալեմ, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, պետք է ընդունենք, որ սա մեր ամենաբարդ բարեփոխումներից է, որովհետև մի քանի տարի ներդրված ապահովագրական համակարգը բնականաբար չի կարող նախատեսել բոլոր ռիսկերի ճիշտ կառավարում։ Եվ մեր նպատակը նա էր, որ մի քանի տարի կառավարության կողմից ցույցի դավորելով այս համակարգը, որտեղ պարոն Պապյան նշեց, որ 2023 թվականի ընթացքում ապահովագրական վճարների հանրագումարը կազմել են 1 միլիարդ 800 միլիոն դրամ, և դրա զգալի մասը կառավարությունը ցույցի դավորել է։ Այսինքն մենք սուբսիդավորում էինք ապահովագրական վճարները, որպեսզի այս ծառայության նկատմամբ առաջանա շուկայական պահանջարկ, ֆինանսական համակարգը հետաքրքրված լինի այդ ծառայությունը դիտարկել որպես երկահատև եկամտաբեր գործունեություն և ներգրավի դրա մեջ, մի կողմից գյուղացները շահագրգռված են, որ իրենց ռիսկերը նվազեցնեն, մյուս կողմից ֆինանսական հատվածը ավելի մեծ ներգրավվածություն ունենա այս հատվածի զարգացման ուղղությամբ։ Բայց մենք հնարավոր է որոշ բաներ ճիշտ չենք հաշվել։ Ռիսկերի հաշվարկը և հատուցումները այս համակարգի երկարաժամկետ կայունության ամենակարևոր հարցերից մեկն են։ Եվ սա է պատճառը, պարոն Պապյան նշեց, որ մեզ այդ համագործակցող վերաապահովագրական կազմակերպությունները անցած տարվա արդյունքներն ամփոփելուց հետո ժամանակավորապես կասեցրել են այս վերաապահովագրումը, ինչը մեր ապահովագրական կազմակերպությունների համար գրավչիչ բարձություն է առաջացրել։ Հիմա մենք ինչ ենք անում, ըստ էության 1 տարի անցումային ժամանակահատված ենք վերցնում։ Ասում ենք, որ վերաապահովագրական կազմակերպությունների բացակայության պատճառով մենք պատրաստ ենք ապահովագրական ընկերությունների լրացուցիչ ռիսկերը կիսել իրենց հետ։ Եթե ես թվերով խոսեմ, նույն անցած տարվա թվերը, որ պարոն Պապյանը ներկայացրեց, 1.8 միլիարդ դրամի ապահովագրական վճարներ էին հավաքվել ապահովագրվողներից, որի կեսը առնվազն կառավարությունները տվել, այսինքն մեր գյուղացիական տնտեսությունները տվել էին 900 միլիոն դրամ, հետո մի կողմից հնարավոր է ռիսկերի պատճառով, մի կողմից սխալ հաշվարկման բանաձևերի պատճառով մենք վերադարձրել ենք 2 միլիարդ 700 միլիոն դրամ գյուղացիական տնտեսությունների, որը նրանց համար եկամուտ է։ Մեր համակարգը կառուցված է այն ենթադրության վրա, որ մենք ծախսերն ենք ապահովագրում։ Այսինքն որևէ դեպքում գյուղացուն պետք է հետաքրքիր չլինի, շահավետ չլինի, տանի այնպիսի տեղում ցանի ծորենը, որտեղ անդադ կարկուտ է գալիս, որովհետև մենք միայն իրեն իր ծախսը պիտի վերադարձնենք։ Հնարավոր է, որ այստեղ էլ մենք հաշվարկի ճիշտ բանաձևեր չենք կիրառել։ Եվ մենք հիմա այս եթե անցած տարվա թվերը պրոյեկտենք այս տարվա վրա, պատկերացնենք, որ ելի վնասները կկազմեն 2.7 միլիարդ դրամ, ինչ ենք ասել, ասենք, որ եթե ապահովագրական կազմակերպությունների ռիսկերը, այսինքն հատուցումները ավելի շատ կլինեն, քան իրենց հավաքած ապահովագրական վճարների 70%-ը, 1.8 միլիարդ դրամ անցած տարի հավաքել էին, դրա 70%-ը կլինի 1 միլիարդ 226, և եթե վնասները լինեն այնպիսին, ինչպիսին անցած տարի են եղել, ասենք 2.7 միլիարդ դրամ, ապա այդ 2.7 միլիարդ դրամի և 1.3 միլիարդ դրամի տարբերությունը, որը 1.4 միլիարդ ապահովագրական կազմակերպությունների վնասն է, դրա 80%-ը նորից մենք կտանք, որ ապահովագրական ընկերությունները անկանխատեսելի բարդ վիճակում չհայտնվեն։ Հիմա այս 1.1 միլիարդ դրամը խոստանալով, չգիտենք դեռ ռիսկը տեղի կունենա կհատուցվի թե չէ։ Մենք ուզում ենք, որ այս տարի համակարգը շարունակի գործել, Էկոնոմիկայի նախարարությունը և Կենտրոնական բանկը կշարունակեն աշխատել են ուղղությամբ, որ ավելի ճիշտ բանաձևեր կիրառեն, եկող տարի կշարունակենք նորից սուբսիդավորել ապահովագրական վճարները, կբացատրենք մեր գյուղացիական տնտեսություններին, որ նոր պայմանները դրանք են, որոնք երկարաժամկետ կայունություն են խոստանում, և
այս համակարգը կապահովենք արդեն երկարաժամկետ գործունեության մեջ։ Սա է մեր այս ժամանակավոր անցումային որոշման հիմնական նպատակը, եւ մենք կարծում ենք, որ սա կարեւոր է։ Եվ քանի որ մենք քիչ ուշ ենք կայացնում այս որոշումը, բնականաբար ռիսկերի շրջանակն ենք կրճատել, որ ինչպես դուք ասեցիք, ծրտահարություն չի կարող լինել։ Սա մի կողմից գյուղացիների համար ծախսի նվազեցում է ենթադրում, որովհետեւ էլ չեն վճարի այդ հնարավոր ենթադրական ապահովագրական վճարը, բայց այն ռիսկերը, որոնք որ դեռ կարող են լինել, մենք դրանցից ապահովագրում ենք։ Շատ լավ, բայց մի քանի բան պիտի պայմանավորվենք, որ նախ այս համակարգը անպայման մենք պետք է իր զարգացումը եւ այսպես ասած կարգաբերումը եւ լավարկումը ապահովենք։ Լավարկումը արդյունավետության տեսակետից, իսկ լավարկումը պետք է լինի հետեւյալը, որ ինքը պետք է լրացուցիչ խթան հանդիսանա գյուղացու համար, որպեսզի նա հողը մշակի։ Որովհետեւ այն թվաբանությունը, որ դուք ասցիք, գյուղացիական տնտեսությունները վճարում են 900 միլիոն դրամ, 900 միլիոն դրամ տալիս է կառավարությունը, այսինքն փողի կեսը տալիս է կառավարությունը, եւ հետեւաբար ստեղ արդեն առաջին հայացքից էլ զգալի է, որ եթե մի ապրանքի կեսը գնի կեսը տրվել է իր կողմից եւ ամբողջը չտրվել իր կողմից, հետեւաբար եթե հատուցում ստանա, ավելին կլինի, քան ինքը ծախսել է այդ բանի համար, այդ պոլիսը ստանալու համար։ Եվ ստացվում է, որ մենք էլի փոխանակ մարդուն շահագրգրենք, որ ինքը բերք ստանա, շահագրգրել ենք, որ կարկուտ ստանա։